44-օրյա պատերազմի տարելիցին հայաստանյան պաշտոնական որևէ պատվիրակություն չի մեկնել Արցախ։ Պատերազմի մեկնարկից 1 տարի անց պատասխաններից ավելի շատ են հարցերը։ Զոհերի հարազատները շարունակում են փնտրել մեղավորներին։ Բարձրաստիճան որևէ պաշտոնյա չի կանգնել դատարանի առջև։ Պաշտոնական վերջին տվյալներով անհետ կորած է համարվում 231 զինծառայող և 22 քաղաքացիական, հայկական կողմը ունի շուրջ 4000 զոհ։ Բաքվում գտնվող գերիների հստակ թիվը պատերազմից 1 տարի անցել հայտնի չէ։ Ալիևը հայտարարում է, թե Ղարաբաղյան խնդիրը վերջնականապես լուծված է։ Բաքուն ու Անկարան Երևանի հետ հարաբերությունների կարգավորումից են խոսում։